Լրջանալու ժամանակն է։ Առաջին. Հայաստանից դուրս Հայաստանին անվանարկում։ Նրա պետական իմիջը արժե զրկում են միայն Ալիևն ու իր գործակալները։ Մեզ պրոֆեսիոնալ հակահետախուզություն է անհրաժեշտ։ Երկրորդ. Եթե մարդկանց գլուխն ու ձեռքերը զբաղված չեն գործով, Հայաստանի տնտեսությունը ծաղկեցնելու փոխարեն բաղեղի նման տարածվում է տգիտությունը, որից ամեն ինչ կարելի է սպասել բացի մարդկայինից. Աշխատատեղեր ստեղծեք։ Երրորդ. Եթե երկրիդ ազգային հարստությունը կառավարում են օտարները կամ անհայրենիք պաշտոնյաները, նշանակում է երկրիդ բյուջեն օտարի կամ որկրամոլների բարեհաճության գերին է։ Ազգի ունեցվածքը վերադարձրեք ազգին։ Չորրորդ. Եթե բանակի հրամանատարը զինվորին աշխատեցնում է իր դղյակի վրա, նշանակում է այդ զինվորը թշնամու վրա չի կրակի։ Հատուկ ուշադրություն դարձնել ռազմահայրենասիրական դաստիարակության և հրամանատար զինվոր հարաբերություններին։ Բարձրացնել բանակի կարգապահությունը, առաջնայինը զինվորն է։ Հինգերորդ. Եթե երկու ամիս անց պետական պաշտոնյան իրեն վստահված ոլորտում դրական փոփոխություն չի բերում, անմիջապես ազատվել նրանից, կադրերի ճիշտ ընտրություն կատարել։ Վեցերորդ. Ազգը մեկ նպատակ պետք է ունենա՝ իր ինքնապաշտպանությունն ու հզորությունը։ Մեկ նպատակի համար մեկ կամ երկու կուսակցություն է անհրաժեշտ։ Բռունցքվելն է մեր կայունության երաշխիքը։ Յոթերորդ. Հատուկ ուշադրություն դարձնել գիտությանն ու կրթությանը։ Խստագույն հսկողության տակ վերցնել հեռուստաեթերների անորակ, ապազգային, ցածրաճաշակ, ինտելեկտից զուրկ հաղորդումները։ Ութերորդ. Ադրբեջանը տարածքային ամբողջականություն չունի, որ մենք ճանաչենք։ Այն ընդամենը 1918 թվականին Լենին Աթաթուրք սիամական զույգի ամուսնության ապօրինի ժառանգն է կողոպտված ժողովուրդների, կարմիր քրդերի, թաթերի, լազերի, հայերի, թվով 15 ազգերից բռնագրավված տարածքների և նրանց բնիկներին ասմիլիացիայի ենթարկելու հաշվին է ձևավորվել։ Մակում ազգերի ինքնորոշման իրավունք պետք է բարձրացնել։ Ինչու են լռում այդ ազգերը։ Իններորդ. Հայոց գենոցիդը հայ ժողովրդի ցավի էտալոնն է։ Նրա պայքարի և համախմբման ուժը։ Թուրքական ոչիրների դեմ հայ ժողովրդի պահանջատիրության Վուդրո Վիլսոնյան միջազգայինորեն վավերացված կնիքը և սերունդներ պահող զարկերակը, մինչև արդարացի լուծում ստանալը, պատմական անգրագիտությունն անթույլատրելի է ներկա դիվանագիտության գիշատիչ ձեռնացուների շրջապատում։ 10. Խորհրդային միությունը մեկ կուսակցություն ուներ, մեկ դպրոց, մեկ դաստիարակություն, և մենք ունեինք գաղութային վիճակում գտնվող մեկ հայրենիք, որը բոլորիս սրբությունն էր։ 90-ականներից մինչև օրս գնում է արևմտյան ծրագրերով ուղղորդված ազգային բարոյականության անկում, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հայրենիքի սրբազան հոգևոր բարձունքներից գլորեց նյութականի նախորոք պատրաստված մսրամելիքի հորը։ Դուրս գալու ելքեր պետք է որոնենք, ձենով օհանին գտեք։ 11. Ատելությունը գալիս է հայրենիքի ուրացությունից, ատողների մեջ չհասունացած ներկայի բացակայությունից, ազգային գաղափարաբանության բոբիկությունից, օտարի խամաճիկ լինելու, օտարի արյունը սեփական երակներում կրելու հուդայական սինդրոմից, որը երկիրը քամում է սեփական գրպանի մեջ, հողն ու ժողովրդին կեր դարձնելով թշնամուն։ Իրականությունը ձեզ փաստ։ 12. Մենք հզոր բարեկամների լուրջ խնդիր ունենք եղածը չկորցնելու համար։ Լրջորեն պետք է մոտենանք Իրան, Ռուսաստան, Հնդկաստան, Չինաստան, Ֆրանսիա և Հունաստան բարեկամական քայլերին։ Մեզ լուրջ միջազգային դիվանագիտական քայլեր և կադրեր են անհրաժեշտ։ Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյան։